Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի հրավերով մայիսի 8-ին աշխատանքային այցով կմեկնի Մոսկվա, հայտնում են վարչապետի աշխատակազմի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի վարչությունից, հավելելով, որ վարչապետը ներկա կգտնվի մայիսի 9-ին անցկացվելիք հայրենական մեծ պատերազմում հաղթանակին նվիրված միջոցառումներին։ ԵԿՄ-ի վարչության նախագահ Սասուն Միքայելյանը, ով երկրապահի օրվա կապակցությամբ այսօր այցելել էր Եռաբլուր, շնորհավորել է Սպարապետին, որ կարողացավ 90-ական թվերին բոլորին համախմբել ու տանել հաղթանակ։ Լրագրողների հետ զրույցում նա ասել է, որ քաղաքական հարցերի չի պատասխանելու։ Այսօր երկրապահի օրն է, շնորհավորում եմ հայ ազգին, որովհետև ԵԿՄ-ում հայ ազգի գրեթե ամեն օջախից մարդ կա, եւ այս տարի երկրապահի 30-ամյակն է։ Ուրիշ քաղաքական հարցերի չեմ պատասխանելու, ասել է Միքայելյանը։ Լրագրողները արձագանքել են, այսօր նաև Շուշիի ազատագրման օրն է, Շուշին օկուպացված է, հետ բերելու ենք թե ոչ, պիտի ազատագրվի գործով, ասել է ԵԿՄ նախագահը։ Նախագահ Վահագն Խաչատուրյանը շնորհավորական ուղերձ ահղել Մեծ Բրիտանիայի և Հյուսիսային Իռլանդիայի Միացյալ Թագավորության թագավոր Չարլզ III-ին թագադրման կապակցությամբ։ «Ի սրտե շնորհավորում եմ թագադրման կապակցությամբ և լավագույն մաղթանքներս եմ հողում ձերդ մեծությանը, արքայական ընտանիքի անդամներին, ինչպես նաև Միացյալ Թագավորության և ազգերի համագործակցության անդամ երկրների ժողովուրդներին. Անչափ տպավորված եմ թագադրման արարողությունից, որը անշուշտ պատմական իրադարձություն է. Վստահ եմ, որ կշարունակեք նվիրվածությամբ առաջնորդել Միացյալ Թագավորությունը և ծառայել բրիտանացի ժողովրդին, հավատարմորեն պահպանելով արքայական թագի ավանդույթները. Լիահույս եմ, որ ձեր մեծության գահակալման օրոք հայ-բրիտանական հարաբերությունները կշարունակեն ամրապնդվել և ընդլայնվել, ի շահ մեր երկրների և ժողովուրդների. Օգտվելով առիթից, հրավիրում եմ ձեր մեծությանը հարմար ժամանակ այցելելու Հայաստան։ Մաղթում եմ ձեր մեծությանը քաջառողջություն, արևշատություն, ուժ և կորով Մեծ Բրիտանիայի և Հյուսիսային Իռլանդիայի Միացյալ Թագավորությունը առաջնորդելու կարևոր առաքելության մեջ», ասվում է ուղերձում։ Արցախում ռուս խաղաղապահների ղեկավար Լենցովի գլխավորության Բաքվում կայացած քննարկումներում հաջողության հասնել չի հաջողվել։ Այս մասին հայտնել է Արցախի պետնախարար Գուրգեն Ներսիսյանը։ Քննարկումների արդյունքներով իրավիճակի դրական փոփոխության և 2020 թվականի նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարությամբ նախատեսված պայմանների վերականգնման շուրջ պայմանավորվածության հասնել չի հաջողվել։ Ամենակարճ ժամկետում նախատեսվում է նոր հանդիպում, որի արդյունքների մասին կտեղեկացնենք լրացուցիչ», Facebook-յան էջում գրառել է պետնախարարը։ Հիշեցնենք, Արցախում տեղակայված ռուս խաղաղապահ զորախմբի նորանշանակ հրամանատար Ալեքսանդր Լենցովը բանակցություններ անցկացնելու նպատակով Բաքու էր մեկնել, որտեղ հանդիպել է Ադրբեջանի պաշտպանության նախարարության ղեկավար Զաքիր Հասանովի հետ։ Նշվում է, որ հանդիպմանը քննարկվել է օպերատիվ իրավիճակը Արցախում։ Հիշեցնենք, ապրիլի 23-ին Բաքուն ապօրինի անցակետ է տեղադրել Լաչինի միջանցքում ռուս խաղաղապահների պատասխանատվության գոտում և հրաժարվում է այն հեռացնել։ Հերթական աշխատանքային խորհրդակցությունն է կայացել Կոտայքի մարզպետարանում, օրակարգում եղել են կառավարության 2023 թվականի սուբվենցիոն ծրագրերով մարզի համայնքներում իրականացվող շինարարական աշխատանքների ընթացքին վերաբերող հարցեր։ Այս պահին կառավարության միջգերատեսչական հանձնաժողովների 4 նիստերի արդյունքում 2023-ից կա 24 հաստատված ծրագիր, ևս 20-ը քննարկվել է նիստի ընթացքում։ Ընդհանուր բյուջեն շուրջ 12.8 միլիարդ դրամ է։ 2023 թվականի 3 հաստատված ծրագրերով մարզի Գառնի համայնքում փողոցների լուսավորության համակարգի անցկացման աշխատանքներ են իրականացվում, Ծաղկաձոր խոշորացված համայնքի Աղավնաձոր բնակավայրում էլ մեկնարկել են փողոցների ասֆալտապատման և խմելու ջրի խողովակների նորոգման, ջրավազանի կառուցման աշխատանքները։ Մնացած ծրագրերը մրցույթների հայտարարման պայմանագրերի կնքման տարբեր փուլերում են գտնվում։ 2024 թվականի համար համայնքների կողմից ստացվել է 41 հայտ, որոնցից 34-ը արդեն ներկայացվել է տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարություն։ Խորհրդակցության ընթացքում մարզպետան անդրադարձ է կատարել նաև ոռոգման շրջանով պայմանավորված անելիքներին ու ծրագրերին։ Գյուղատնտեսության և բնապահպանության վարչության պետը նշել է, որ ակտիվ համագործակցում են Կոտայքի ջրօգտագործողների ընկերության հետ և ոռոգման հետ կապված լուրջ խնդիրներ չկան։ Քննարկվել են նաև ոլորտային այլ հարցեր ևս։ Հանրապետությունում շարունակվում են 25-օրյա վարժական հավաքները, որոնց ներգրավում են Պայստազորի առաջին և երկրորդ կարգերում աշխարված շարքային, ենթասպայական և սպայական կազմերի քաղաքացիները։ Ներգրաված անձնակազմը բավականին մեծ ցանկությամբ
կամավորության նաև սկզբունքով ներկայանում են զինկոմիսարիատներ եւ բարձր տրամադրությամբ, ինչպես նաեւ մարտական տրամադրությամբ մեկնում են վարժական հավաքների։ Կամավոր են գնում։ Կամավոր հիմունքներով հավաքների ներգրաված քաղաքացիներից մեկն էլ Խաչատուրն է։ 44-օրյա պատերազմի մասնակիցն ասում է, բոլորից պարտքն է գործող հոգալ հարազատների եւ հայնակիցների անվտանգության մասին։ Առաջինը գնում եմ իմ երեխայի համար սահման պահելու, որ իմ երեխան տունը հանգիստ լինի ու սպասի իր պապային։ Խաչատուրի նման, նույնպես կամավոր, 20-գյուրե վարժական հավաքներին է ներգրավել նաև նրա ավագ եղբայրը, Գորյունը։ Աղբերս հետումա, ես էլ փոքր աղբերս ա, պիտի հետեթամ։ Ապրիլյան մարտական գործողությունների եւ 44-օրյա պատերազմի վետերանն անկեղծանում է, ինչպես նախկինում, այնպես էլ այժմ, մեկնում է ապացուցելու, սահմանին կանգնած հայ զինվորը միայնակ չէ։ Մենք միշտ էլ զինվորի կողքին ենք եղել։ Մենք գնում ենք զինվորների կողքը կանգնելու, ասելու. Ձեր ցավը տանեմ, դուխով եկեք։ Իմ առաջին քայլը Արցախում է եղել, 1 տարեկան եմ եղել, այնտեղ եմ ասել առաջին քայլեն անել։ Շարունակելով խոսքը Դավիթ ընդգծում է, վարժական հավաքները եւս մեկ միջոց են բոլորին ապացուցելու մեր ազգի համախմբվածությունն ու հայերենը միասնաբար պաշտպանելու պատրաստակամությունը։ Մենք միշտ հաղթել ենք, երբ որ մենք ներքուստ եղել ենք համախմբված։ Համարում եմ, որ պետք է համախմբենք, մհերն էլ վերջապես արտանա։ Հարասարակ, խոսելով 20-գյուրյա վարժական հավաքների մասին, դրան ներգրաված քաղաքացիներն ու նրանց հարազատները միաբերան կրկնում են. Անցած պատերազմը մեկ անգամ ևս կարևորեց բանակի նշանակությունը։ Ըստ այդմ, բոլորիս պարտքն է առնվազն նմանկերպ մասնակցություն բերել հայերենի պաշտպանության գործին։ Տղայիս ճանապարհում եմ լավ սրտով գնալ լավ ծառայի Էդգա։ Մարտական անգերոցս եմ գնում, գնում ենք նույն նպատակով, որ սահմանները երկերը փակենք։ Ներսես Սիվանյան, Ռազմիկ Տիգրանյան, Զինուժ։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, մայիսի 5-ից 7-ին ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 142 դեպք, որոնցից 3-ը նախկինում կատարված։ Հայտնաբերվել է 1 անհետ կորած 10 հետախուզվող, կամավոր ներկայացել է 7 հետախուզվող, գրանցվել է զենք զինամթերքի կամավոր հանձնման 4 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է մարմնական վնասվածք պատճառելու, անձնական ունեցվածքի գողության և խուլիգանության 1-ական դեպք։ Անցած 3 օրվա ընթացքում հանրապետ ցույցում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 37 պատահար, 57 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածք։ Անվտանգ ճանապարհային երթևեկությունը ապահովելու նպատակով ճանապարհային ոստիկանության երկրորդ սպայական գումարտակի ծառայողները մայիսի 1-ից 8-ը Արմավիրում, Արարատում, Վայոց Զորում եւ Սյունիքում պարբերաբար իրականացրել են ուժեղացված ծառայություն, հայտնաբերելով ճանապարհային երթևեկության կանոնների 813 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 8 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ ստապ 8 վարորդ, 7 մեքենա շահագործվել է առանց ԱՊԱ պայմանագրի, 3-ը տաղանդապատված դիմապակիով, 26-ը ոչ սահմանված հատվածում փակցված համարնիշերով։ Նմանօրինակ ուժեղացված ծառայությունները պարբերական են։ Մայիսի 8-ին ժամը 6:13-ին Կոտայքի մարզային ճգնաժամային կառավարման կենտրոն ահազանգ է ստացվել, որ Հրազդան-Չարենցավան ավտոճանապարհին ավտոմեքենան ընկել է ձորական տուժածներ, որոնցից մեկը արգելափակված է։ Դեպքի վայրը մեկնել ներքին գործերի նախարարության փրկարար ծառայության մարզային փրկարարական վարչության Հրշեջ փրկարարական ջոկատից 1 մարտական հաշվարկ։ Պարզվել է, որ M4 ավտոճանապարհի Երևան-Սևան հատվածի 33-րդ կիլոմետրին Հյունդայի մակնիշի ավտոմեքենան վարորդ ՎՄ ծնված 1970 թվականին դուրս է եկել ճանապարհի երթևեկելի հատվածից, բախվել ճամփեզրի արգելապատնեշին, այնուհետև ծառին և ընկել ձորակը մոտ 6 մետր։ Մինչ փրկարարների կանչի վայր հասնելը վարորդի և ուղևոր ՄՄ-ն ծնված 2010 թվականին հոսպիտալացվել են Չարենցավանի բժշկական կենտրոնում։ Փրկարարները մյուս ուղևոր Ալեին ծնված 1964 թվականին դուրս են բերել ավտոմեքենայից մոտեցրել շտապօգնությանը։ Տուժածը հոսպիտալացվել է կրկին Չարենցավանի բժշկական կենտրոնում։ Ոստիկանության նաիրի բաժնի համայնքային ոստիկանների բացատրական աշխատանքի արդյունքում մայիսի 6-ին Սուրգուտ Երևան չվերթի ինքնաթիռով վերադարձել եւ ոստիկանության նաիրի բաժին է տեղափոխվել 30-ամյա Անդրանիկ Գիեն, որը 2022 թվականի հուլիսի 1-ից հետախուզվում էր Հայաստանի նախկին քրեական օրենսգրքի 361-րդ հոդվածի, այն է զորամասը կամ ծառայության վայրը ինքնակամ թողնելը 4-րդ մասի մեղադրանքով։ Խափանման միջոցը ստորագրություն։
Փրկարար ծառայությունը ամփոփում է անցած շաբաթը նշելով մայիսի 1-ից 7 նկատ ժամանակահատվածում ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնում գրանցվել է 373 դեպք, որից 113-ը արտակարգ։ Եղանակային պայմաններով այլ գործոններով պայմանավորված գրանցվել է տրանսպորտային միջոցների արգելափակման 21 դեպք։ Փրկարարները օգնություն են ցուցաբերել 29 քաղաքացու, անվտանգ տարածք տեղափոխել ավտոճանապարհներին արգելափակված 25 տրանսպորտային միջոց։ Նախորդ շաբաթվա ընթացքում տուժել է 94 զոհվել 3 մարդ։ Փրկարարական գործողությունների արդյունքում փրկվել է 6 մարդ։ Փրկարար ծառայությունից հորդորում են պահպանել անվտանգության կանոնները։ Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորակազմը մարդասիրական օգնություն է տեղափոխել Լեռնային Ղարաբաղ։ Զորակազմը «Մենք միասին ենք» բազմազգ նախագծի շրջանակում Լեռնային Ղարաբաղ է ուղարկել 30 տոննա մարդասիրական օգնություն, նշված է Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարության տարածած հաղորդագրությունում։ Նշվում է, որ Բեռում եղել է մթերք, որն ուղարկվել է Լեռնային Ղարաբաղի հեռավոր գյուղեր։ Այս տարվա առաջին եռամսյակում 451,850 զբոսաշրջիկ է այցելել Հայաստան, այսինքն 202,489 մարդ ավելի, քան նախորդ տարի նույն ժամանակահատվածում։ Տեղեկությունը հրապարակված է վիճակագրական կոմիտեի կայքում։ Այս տարվա հունվար մարտամիսներին Թուրքիայի 2712 քաղաքացի է ժամանել Հայաստան, ինչը 2.2 անգամ ավելի է, քան նախորդ տարի նույն ժամանակահատվածում։ Հունվար մարտամիսներին Հայաստան ամենաշատն այցելել են Ռուսաստանի քաղաքացիներ, ռուսաստանցի զբոսաշրջիկների թիվը կազմել է 237,000։ Հայփոստի անվան և ապրանքային նշանի շահարկմամբ մարդկանցից բանկային տվյալների կորզման փորձեր են արվում։ Նման ահազանգեր է ստացել Հայփոստ ընկերությունը, տարածելով հետևյալ հաղորդագրությունը. Այս անգամ խարդախները այլ երկրում գրանցված անհայտ համարներից քաղաքացիներին Հայփոստի անունից ուղարկում են կարճ հաղորդագրություններ, առաջարկելով կատարել 233 դրամ առաքման վճար, որպեսզի ծանրոցը առաքվի։ Հղմամբ անցնելով բացվում է պատուհան, որտեղ պահանջվում է ներմուծել անձնական և բանկային քարտի տվյալները։ Հայփոստը հորդորում է ոչ մի դեպքում չտրամադրել բանկային տվյալները, նշված է ընկերության տարածած հաղորդագրության մեջ։ Փրկարար ծառայությունից տեղեկացնում են հանրապետության տարածքում կա փակ ավտոճանապարհ։ Փակ է Արագածոտնի մարզի Ամբերտ ամրոցի Խաչմերուկից Քարիլի չտանող ավտոճանապարհը։ Գետափ Մարտունի ավտոճանապարհի 7-րդ կիլոմետրին Եղեգիս գետի վրա կառուցված կամրջի փլուզման վտանգով պայմանավորված ճանապարհահատվածը միակողմանի երթևեկելի է։ Ստեփան Սմիդալարս ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար։ Հիդրոթերևութաբանության և մոնիտորինգի կենտրոնից տեղեկացնում են, օդի ջերմաստիճանը մայիսի 9-ից հերեկը կնվազի 2-ից 3, մայիսի 10-ին 11-ին կբարձրանա 3-ից 5 աստիճանով։ Մարզերում մայիսի 9-ին 13-ին ժամանակ առ ժամանակ շրջանների զգալի մասում, մայիսի 10-ին 11-ին և 12-ից 3-ը առանձին շրջաններում սպասվում է անձրև և ամպրոպ, առանձին վայրերում հնարավոր է կարկուտ, քամին հարավարևմտյան 3-ից 6 մետր վարկյան արագությամբ, ամպրոպի ժամանակ սպասվում է քամու ուժգնացում 15-ից 20 մետր վարկյան արագությամբ։ Արցախի Հանրապետությունում մայիսի 9-ին սպասվում է անձրև և ամպրոպ։